անդրադառնամ հենց Սուրբ Բարթողոմեոսի կերպարի եւ քաղաքականության փոխհարաբերություններին, Սուրբ Բարթողոմեոսի կերպարը որպես աշխարհակական նկարտումների գործիք։ Սա այս վերջերս օգոստոս 18-19-ի այցի ժամանակ ռուսական եկեղեցին, որտեղ այցը տեղ ունեցավ, որտեղ նշվեց բառաց հետեւյալը, որ այստեղ են Բարթողոմեոս առաքյալի մասունքների մի մասը Բաքվում են նահատակվել, առաքյալը Բաքվի, Ադրբեջանի եւ այդտեղ ապրողների հովանավորն է։ Սա ըստ էության ռուսական եկեղեցու պաշտոնական դիրքորոշումն է, որտեղ արտահայտել է թեմական առաջնորդը եպիսկոպոս Ալեքսին։ Եվ ամեն տարի մինչ այդ էլ արդեն պարոն Տիկին Խառատյանը նշեց, որ ռուսական եկեղեցին տարիներ ի վեր այս քաղաքականությունը իրականացրել է, մասնավորապես հունիսի 24-ին, այստեղ տեսնում եք, իրենք այցելում էին այն մատուրի ավերակներին, ես հիմա ցույց կտամ, որը ժամանակին կառուցվել է, որ իբր այդտեղ նահատակվել է, այստեղ այդ ավերակների մասը են գտնվում, Սուրբ Բարթողոմեոսի մատուրը, որը կառուցվել է, այստեղ տեսնում եք 19-րդ դարի վերջին 1891-ից 92 թվականներին, Իվան Վասիլվիչ Էդելն է եղել կամ Իոգան Վիլգամովիչը, այս մատուրն է կառուցվել իբր նահատակման վայրը։ Ու մենք տեսնում ենք, որ ռուսներն են եղել այդ քաղաքականության, այսինքն կապել Բարթողոմեոսին Բաքվի հետ հիմնադիրները, եւ սա առ այսօր շարունակվում է։ Ընդհանրապես դրա արդեն ասված որ մեկ ասկաս չի եղել նրա համակրիստոնեական լինելով հանդրեց Հայաստանում նահատակված լինելու հարց։ Օրինակ սա Վատիկանի պաշտոնական ռադիոյի կայքեջն է, օգոստոս 24-ի իրենց հաղորդումն է, որը կաթոլիկ եկեղեցին օգոստոս 24-ին է նշում Սուրբ Բարթողոմեոսի օրը, եւ հստակ գրված է, այսինքն որ նա քարոզել է Հայաստանում, Հնդկաստանում եւ Միջագետքում, որևէ աղվանք կամ առավել եւս Բաքու բան այդ տեսակետը չկա։ Հիմա որտեղից է գալիս, ինչի վրա է հիմնված ռուսական եկեղեցու այս նկարտումները տեսակետը։ Ընդհանրապես, երբ որ խոսում են, իրենք հղում են կատարում Մետրոպոլի Դիմիտրի Ռաստովսկու Ժիցե Սվիտիխ քարահատոր աշխատությանը, որ ասում են, այն նա ասել է այսպիսի բաներ։ Աշխատությունները տպվել է 1689-ից 1705 թվականները։ Սա այդ հրատարակության, առաջ հրատարակության տիտղոսաթերթն եւ այլն, այն վերահրատարակվել է պարբերաբար, բնականաբար, եւ վերահրատարակվել է 19-րդ դարի վերջում 12 հատորով։ Եվ մենք այստեղ ինչ ենք տեսնում, սա հենց այդ նույնն է, ինձ հաջողվեց գտնել, այստեղ եկեք որ ավելի հստակ լինի, ահա հասկանանք ինչ է գրած, որ ինքը ասում է, որ նա, նախ մի րոպե վերադառնամ այստեղ, հստակ ասում է, որ Ալբանե քաղաքում է, տեսեք, վերևի դեղինով նշած է, Ալբանե քաղաքում է նահատակվել, ընդհանրեն է սա, սա է, եւ կա մեկով ծանոթագրություն։ Հիմա տեսնենք ինչ է ասում ծանոթագրությունը, որ Ալբանեն կամ Ալբանոպոլ, տաքժա Ալբանոպոլ, գորդ նազապտ նմբիրյուկ կասպիսկ մորի նիշնի Բաքու։ Ուրեմն պարզվում է, որ ինքը Դիմիտրի Ռաստովսկին չի խոսել, չի նույնականացրել Ալբանե քաղաքը Բաքուի հետ։ Դա հետագա 19-րդ դարի ծանոթագրությունն է։ Իսկ երբ որ մարդիկ ասում, ահա, այ Վիլիկի Արմենի դրա վրա է։ Ահա։ Հիմա այ դրա համար էլ ադրբեջանցիները մինչև վերջերս դեմ էին։ Սա իրենց, այսպես ասած, գիտնականներից մեկի գրվածքներն է, որ ինքը ասում է, որ Ապոստոլ Վարֆանեն Նեբլ կազյոն Բաքու, իրենք դեմ էին, իրենք բավականին երկար ժամանակ խոսել են սրա դեմ, ինչու, որտեվ իրենց համար հասկանալի է, որ եթե Ալբանեն Բաքուն է, իսկ այդ Ալբանեն Նախոջիցը Վիլիկի Արմենի, ստացվում է, որ Բաքուն մեծ Հայաստանի մաս է կազմել, եւ իրենք սա դիտարկում են որպես ռուսական կայսրապետության կողմից քայլ հիմնավորելու նվաճումները հարավային Կովկասի։ Եվ իսկապես առաջին նման մտքերը, երբ որ մենք տեսնում ենք, ռուս եկեղեցին սկսում է շրջանառել 18-րդ դարի առաջին քառորդում։ Սա եւս օրինակի համար այս մի Աբաս Իսլամով կա, իբր պատմաբան, շատ հայատյաց, բայց անգամ ինքն է այստեղ գրում,
որ որևէ կապ չունի Բաքվի հետ եւ այլն։ Ինչու իրենք վախեցած էին։ Եվ ինքը հենց գրում է, որ տեսնում եք 18-րդ դարի առաջի կեսերին, առաջի քառորդում ալնում։ Հա, եւ անգամ քարտեզ են վերում բավականին ճիշտ, դուք տեսնում եք, տեղորոշված է հենց նույն Աղբակում, այսինքն իրենք ճիշտ են, Ադրբեջանի մեջ գոնե կար մի թև, որ մշտապես դեմ էր նույնականացնել ալբանեն Բաքվի հետ, որովհետև համարում էր սա ռուսական իմպերիալիզմի գործիք Բաքվի եւ Ադրբեջան նկատմամբ։ Իսկ ինչու 19-րդ կներ է 18-րդ դարի սկզբին շրջանառվեց հղղում կատարելով իբր դիմիստրի Ռաստովսկին։ Հենց այս պատճառով, որտեղ երբ որ ավարտվեց 1721 թվականին ռուս-շվեդական պատերազմը, Պետրոս Մեծը կազմակերպեց այսպես կոչված Պերսիցկի պախոդը, առաջի իր արշավանքը դեպի հարավ գրավելու Դաղստան, Բաքու, ներկայիս այստեղ դուք տեսնում եք այդ գրաված տարածքները, այ հեսա, ինչև դեր Գիլան եւ ամբողջը գրավեց այդ ժամանակ։ Հիմա հասկանալի է, երբ որ դուք որևէ նվաճողական քաղաքականություն եք իրականացնում, այն պիտի հիմնավորում ունենա։ Դուք չեք կարող ասել, ես գնում եմ նվաճեմ այս հողերը, որովհետև ուզում եմ Հնդկաստան ճանապարհը վերահսկել։ Դուք պիտի ասեք, չգիտեմ, ազգակիցներին եք ուզում փրկեք, գնում եք քաղաքակրթելու եւ այլն եւ այլն։ Եվ այստեղ հենց այս թեզը իբր Բաքվում նահատակվել Բարթուղմեոսը եւ այդտեղ է գտնվում նա նահատակության վայրը, ռուսները գնում են, ինչպես ասենք խաչակրած արշավանքների ժամանակ գնում էին ազատագրելու տիրոջ գերեզմանը, իրեն գնում են դա ազատագրելու Բաքուն։ Եվ իսկապես իրեն գրավեցին, գիտեք, 1724 թվականին Բաքուն առաջի նվաճումներ, բայց որը երկար չտևեց, ընդամենը 10 տարի, սա անգամ իրեն հրատարակել, բան արեցին, Բաքվի գրավման հուշամեդալ տպեցին, Պետրոս հետ հուշամեդալն այստեղ տեսնում եք, բայց քանի որ 1724 թվականին արդեն պայմանագրով թուրքերի հետ պարտավորեն զիջումներ անել, 34-ին լքեցին։ Այս սա մասին խոսակցություն եղել է։ Հիմա վերադառնանք ամենակարևորին այս ձևակերպումը։ Ուրեմն, ռուսական շահը հասկանալի էր, իրենք մոտ 3 դար, 18-րդ դարից մինչև 21-րդ դարի սկիզբ իրականացրել են Բարթուղմեոսը Բաքվում նահատակելու պատմությունը, որպես արդեն 18-րդ դարին իրենց նվաճողական քաղաքականության համար հիմնավորումներից մեկը։ Հիմա ինչը փոխվեց, որ այսօր Ադրբեջանը, որը դեմ էր, եւ ես ձեզ ցույց տվեց, եւ բավականին շատ հրապարակումներ կան հենց ադրբեջանցների կողմից, որ ալբանեն Բաքվի հետ կապ չունի, հիմա փոխվեց մեր պարտությունը, մեր ռազմական պարտությունը, Հայաստանի թուլացումը եւ այլն։ Այսինքն իրենք, եթե մինչ այժմ, մինչև այս վերջերս, այն ռուսական կայսրապաշտության ձեռքին էր գործի որպես աշխարհակաղակական, հիմա այն դառնում է գործի Բաքվի ձեռքին։ Իրենք ուզում են, արդեն էստեղ ասվեց, այսինքն յուրացնելով մի քանի խնդիր լուծել, առաջինը արդարացնել, թե իրենց նկարտումները հայկական եկեղեցների նկատմամբ ինչ հիմնավորում ունի, իբր դա աղանից եկեղեցին է եւ այլն եւ այլն։ Ավելին իրենք մինչեւ իսկ հիմա հաճախ նշում են ոչ թե ասենք աղանից կաթողիկոսություն, այլ ուդիական, որը նման կաթողիկոսություն երբևէ չի եղել։ Իդեպ Բաքվում ռուսական թեմը ցարիզմի ժամանակ էլի գործում չունեցել։ Ռուսական թեմ եղել է միայն արդեն 18 թվականից, 18-ից 20-ն է եղել շատ կարճ ժամանակում եւ հետո։ Բայց եւ այն եկեղեցին, որը այցելեցին, դա զուտ ռազմական բան է եղել, եկեղեցի է եղել, այսպես կոչված այդ յուղաբեր կանաց եկեղեցի, որը տիպային կառույց է։ Հիմա Ադրբեջանը ուրա գնում։ Ադրբեջանը շատ պարզ քաղաքականություն ունի, ինքը չի էլ թաքցնում, ինքը հավակություններ ունի ամբողջ Արցախի նկատմամբ եւ Սյունիք, այսինքն մեծ Սյունիքի նկատմամբ։ Ցանկացած նկարտում պիտի հիմնավորում ունենա։ Ինքը հիմնավորում է, որ հայերն են, որ կեղծել են
պատմությունը, հայերն են, որ այդ տարածքները նվաճել են, եւ այս ամբողջը եղել է աղանական։ Եվ մենք ադրբեջանցիներս որպես նրանց իրավահաջորդը իրավունք ունենք այս ամբողջին տեր կանգնել։ Եվ հետաքրքիր է, որ 3 դարվա ընթացքում նախ ռուսները կեղծեցին այդ պատմությունը, հղումը կեղծելով, թե ռուսական ավանդույթի մեջ ես հատուկ ստուգեցի նայեցի տարբեր հատորներ, այնտեղ գրեթե միշտ նշվում է Ալբանիա, կատորը վիլիկեի Արմենիա։ Մշտապես այդ նշումը կա։ Ալբան քաղաքը կամ Ալբանե, իրենք նայած թե ինչ գրություններ ունեն։ Հիմա Ալիևը հասկացավ, որ այս իրավիճակում, երբ որ Հայաստանում մենք ունենք նման ղեկավարություն, որը պատրաստ է ամեն ինչ տալ, տեսեք 15 օր անցել է։ 15 ավել է անցել, ապսի 19-ն է եղել։ Ցավոք սրտի ոչ հայ առաքելական եկեղեցին, ոչ պետությունը որևէ արձագանք չի արել սրա նկատմամբ։ Իսկ սա լրջագույն հարց է, սա անգամ մի եկեղեցու յուրացում չի, սա նախ հայ եկեղեցու արմատներին խփել է, որովհետև իրավացիորեն ասեց, որ հայ երկու, մենք ինչ ենք առաքելական, երկու առաքելն է, առաքյալներից մեկն է, մյուսը իրենք ստեղծում են իբր առաքյալի կողմից հաստատված հիմնված աղանական եկեղեցի, եւ իրենք սա տանելու են, ես վստահ եմ, սա տանելու են, եւ եթե մենք լուր մնանք, լրջագույն խնդիրներ ենք ունենալու։ Բաժանորդագրվեք ազգային ժողովրդավարական բևեռի YouTube-յան ալիքին։